Герой Арцаха Давид Григорян, 20-летний защитник Родины, юноша, чья отвага и боевое мастерство уже вошли в историю и стали примером для будущих поколений армянских воинов. Ես երևի այն հպարտ զինվորականներից մեկն եմ, որի ենթակայության տակ գտնվող ստորաբաժանման երկու զինծառայող արժանացել են Արցախի բարձրագույն կոչմանը, Արցախի Հանրապետության ազգային հերոս ոսկե արծիվ շքանշանի կոչմանը, որից մեկը Դավիթ Գրիգորյանն է։ Դավիթը իսկական զինվոր էր, շատ լուր, շատ խիզախ տղա էր։ Ես նրա նման երկրորդին չեմ ճանաչում։ Իր ծրագիրն էր, որ աներ ամեն ինչը, որ երկրի պետությանը պետք էր։ Ավագ սերժանտ Դավիթ Գրիգորյան, հակատանկային մարտկոցի Ֆագոտ հրթիռային համակարգի անձնակազմի հրամանատար։ Այն երիտասարդ մարտիկներից, որոնք կանգնեցին ադրբեջանական ագրեսիայի ճանապարհին։ Հերոսաբար մարտնչելով նա կյանքը տվեց մարտում, եւ նրա սխրանքները լեգենդ դարձան։ Նա իսկական հերոս էր։ Հերոս ծնվեց նա հենց խրամատում, հենց մարտի դաշտում։ Կրթել եմ բազմաթիվ հակատանկիստների, բայց այդ ձև զինվոր ես չեմ հանդիպել, որ նման համեստությամբ, բայց նման ներքին ուժ ունեցող ենթակա չի եղել իմ պրակտիկայում, որ կարողանա այդ ձև իրեն դրսևորել։ Հատուկ հպարտ եմ, որ ճանաչել եմ նրան, որովհետև նա եղել է ինձ համար ոչ միայն ընկեր, ոչ միայն ուսուցիչ, այլ նաև շատ հարազատ մարդ, որը ինձ սովորեցրել է ամեն ինչ, թե իր բնավորությունով, թե իր գիտելիքներով։ Դավիթ Գրիգորյանը ծնվել է 2000 թվականի նոյեմբերի 17-ին Հայաստանի Արմավիրի մարզի Սարդարապատ գյուղում։ Նրա աշխատավոր ծնողները Լևոն եւ Սուսան Գրիգորյանները իրենց երեխաներին, դուստրերին, Ռիփսիմեին ու Գայանեին եւ որդուն Դավիթին արժանավոր մարդիկ եւ իսկական հայրենասեր էին մեծացրել։ Ծնվել մեծացել է ժողովրդի ծոցից դուրս եկած ընտանիքում, աշխատավոր ժողովրդի, աշխատավոր գյուղացու ընտանիքում, հոյակապ ընտանիքի զավակ էր, միակ արու զավակներ։ Շատ էր սիրում քույրերին, շատ էր սիրում իր ընտանիքը, շատ էր սիրում գյուղը, դպրոցը։ Բոլորի մոտ թողնում էր մեծ բարձր տպավորություն, իր խելացիությամբ, համեստությամբ, իր աշխուժ լինելու պատրաստակամությամբ։ Ինքը պատրաստակ խաբել բառ չուներ, ճշմարտություն գերազանցում էր ամեն ինչին։ Давид был скромен и молчалив, но когда он говорил, все поражались его юмору и глубине мысли. Его любили все вокруг, и одноклассники, и учителя, и соседи, за его доброту, надежность и ответственность. Ինքը զուսպ տղա էր, շատ քիչ էր խոսում, մի բան որ ասում էր, ես կարելի ասել պետք է մտածեի մի երկու օր, որ այդ միտքը եսի մեջ մելուծեի, թե ինչ ասեցիք դա։ Ինքը շատ զուսպ հանձնավորություն է եղել, ինքը շատ քիչ էր խոսում, բայց խոսում էր տեղին ու ժամանակին։ Ինքը շատ չէր խոսում, բայց շատ մտածում էր։ Մեծ կամքի տեր էր, ինքը տարբերվում էր։ Իրոք Դավիթը տարբերվում էր։ Ինքը մի յուրահատուկ անձնավորություն էր։ Դավիթ գերազանցությամբ էր սովորում Սարդարապատի դպրոցում։ Շատ էր սիրում գրականություն եւ պատմություն, բայց ամենից շատ ճշգրիտ առարկաներ։ Նա պոետի նուրբ հոգի եւ մաթեմատիկոսի ճշգրիտ խելք ուներ։ Դպրոցում սովորում էր գերազանց, բոլոր առարկաներից լավ էր սովորում, բայց հիմնականում մաթեմատիկան ավելի լավ էր տիրապետում, բայց պատմության նկատմամբ էլ անտարբեր չէր։ Ամեն ինչի էր ընդունակ, ամեն ինչի։ Տղամարդկային ինչ հատկանիշներ կա մարդու մոտ, ինքը այդ ամեն ինչին ընդունակ էր։ Մեր Դավիթը, հերոս Դավիթը հպարտանում ենք նրա կատարած հերոսությամբ, բայց մեր գյուղում, մեր դպրոցում մենք ունենք նաև զոհված ազատամարտիկներ, որոնք նույնպես հերոսներ են։ Давид во всем старался добиться совершенства. Такова была его натура. Он прекрасно изучил немецкий язык, был одним из лучших на соревнованиях по карате и шахматам и даже победил в республиканском математическом конкурсе «Кенгуру». Դավիթը ոչ միայն դպրոցում էր լավ սովորում, այլ նաև հաճախել է շախմատին, մասնակցել է կարատեի մրցումներին, որ հիմա դուք տեսնում եք, թե ինչքան գովասանագրերի է արժանացել,
Անցավ որոշ ժամանակ ես մոտիկացա շախմատի դասատուին, ասացի ո՞նց է Դավիթի մոտ շախմատը, ասաց շատ ընտիրը, բայց գալիս է պահեր, որ վերջնական քայլը պետք է կատարի, շատ ռիսկով անում։ Ասի բայց որ ռիսկով անում, ճիշտ է անում, ասաց հա ճիշտ է անում։ Հաճախել է կենգուրու մաթեմատիկական մրցույթներին, հաղթող է դուրս եկել եւ ինձ թվում է, որ դա էլ է նպաստել իր հաշվարկների մեջ այդքան տանկ խոցելու ընթացքում։ Երևի օրը ժամ տուն մնար, թե չմնար։ Սենց պես պարամունքից են պարամունք գերմաներեն, մասնակցել է գերմաներենի մրցումներին, զարթնանում էր ու գնում էր պարամունքի։ 2018 թվականին Դավիթ Գրիգորյանն ընդունվեց Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի ֆինանսական ֆակուլտետ։ Նա հասցրեց սովորել ընդամենը 1 կիսամյակ եւ 2019-ի հունվարին զորակոչվեց Հայաստանի զինված ուժեր։ Տաղանդավոր պատանուն ուղարկեցին Գյումրու ուսումնական զորամաս։ Մենք չիմացանք Դավիթը ոնց ընդունվա։ Քուրերից են իմացել, շատ են սիրում, ընկերները, կուրսեցիները։ Առաջի կիսամյակից ինքը զորացրվեց բանակ։ Նրա ծառայությունը սկզբում անցել է ուսումնական կենտրոնում եւ նա շատ լավ է տիրապետում իր զենքին, իր ֆագոտին։ И в учебном центре Давид вновь был одним из лучших. Он изучил сложное мастерство управления установкой фагот. Как показалось будущее, в совершенстве. Դավիթը շատ լավ էր այնտեղ սովորում, շատ լավ տիրապետում էր իր զենքին, բոլոր մանրուքները նա գիտեր իր զենքի մասին։ Դավիթը շատ պատրաստված զինվոր էր, համարձակ, ուժեղ, մասնագիտական բարձր տվյալներ ուներ, շատ խելացի էր։ Դավիթը գերազանց ավարտել է Գյումրիի ուսումնական կենտրոնը եւ տեղափոխվել Հադրութի զորամաս։ Պարապմունքներից կես տարի անց սերժանտ Դավիթ Գրիգորյանը անցավ ծառայության Արցախի Հադրութի զորամասերից մեկում։ Նա դարձավ ֆագոտի անձնակազմի հրամանատար հակատանկային մարտկոցում։ Դավիթը ավարտել է Գյումրու հակատանկային ուսումնական կենտրոնում եւ ստացել է գերազանցիկի կրծքանշան եւ տեղափոխվել է Հադրութի զորամաս եւ այնտեղ ստացել է բոլորի սերն ու հարգանքը։ Շատ համեզ, շատ շնորհքով, խելացի գրագետ, լավագույն հաշվարկի հրամանատարներից մեկը։ Դավիթը իր մասնագիտական բարձր տվյալների շնորհիվ հրամանատարության կողմից արժանացել էր 2 մեդալի։ В полку тоже все полюбили Давида, скромного и молчаливого, но душевного и остроумного в общении. Для офицеров он был образцовым солдатом, для ребят-сослуживцев настоящим другом и даже учителем. Դավիթը իր դասագի համեմատ շատ խիստ էր։ Պահանջում էր, որ բոլորը մինչև վերջ տիրապետեն իրեն զենքին, իսկ սովորական ժամանակ Դավիթը շատ համեստ, եռանդուն, կատակներ էր անում, բոլորին ուրախացնում էր։ Պահի տակ այնպիսի հումորներ կաներ, որ նույնիսկ հնարավոր չէր լինում ծիծաղը զսպել։ Նա աչքեր ընկնում իր ընկերասիրությամբ եւ միշտ կանգնում էր այն մարդկանց կողքին, ովքեր ունեին նրա օգնության կարիքը, նա երբեք իր ընկերոջը միայնակ չէր թողնի։ Նրա նվիրվածությունը իր բոլոր ընկերներին ուղղակի չուներ չափուսանում։ Շատ ընկերասեր, շատ մարդամոտ, բոլորին հասնող ընկեր էր, զինվոր էր, սպաների կողմից շատ սիրված, հարգված զինծառայող էր։ Դավիթը փայլուն կերպով էր կարողանում կառավարել հրթիռը եւ հաճույքով սովորեցնում էր մյուս մարտիկներին։ 2020 թվականի աշնան կողմերը նա արդեն ավագ սերժանտ էր եւ նրա կողքին ծառայում էր ֆագոտով կրակելու մյուս վարպետ Յուրա Ալավերդյանը։ Ունեցել է բարձր մասնագիտական տվյալներ եւ դրանով շատ է օգնել իր ջոկի զինվորներին, իր դասակի զինվորներին իր մասնագիտական տվյալները փոխանցել եւ սովորեցրել է նրանց իր զենքը։ Դավիթը շատ խորացված էր իր մասնագիտության մեջ եւ այնքան էր տիրապետում իր զենքին, որ նույնիսկ սովորեցնում էր դասակի տղաներին, нույնիսկ հաշվարկի օպերատորներին, ուզում էր այնպես անել, որ իր դասակը մնացած դասակներից տարբերվեր։ 27 сентября батарея, в которой служил Давид, сразу же выдвинулась на передовую. Давид едва успел занять свою позицию на правом фланге, как впереди показались вражеские танки. И первым же выстрелом он поразил идущую впереди машину.
Պատերազմը երբ որ սկսվեց սեպտեմբերի 27-ին, Դավիթի հետ միասին ուղևորվեցինք առաջնագծի աջ թև։ Դիրքավորվեցինք, Դավիթը բացեց իր զենքը, երբ առաջին տանկը բարձրացավ այդ թմբի վրա, ես նկատեցի ուղղակի ոնց է Դավիթի աչքերը փայլում։ Ոչ մեկիս մեջ վախ չկար, ոչ մեկիս մեջ վախի զգացողություն ընդհանրապես չկար։ Դավիթի աչքերը փայլեցին, իմը նույնպես տեղադրվեց առաջին հրթիռը ու Դավիթը մի փորձից ուղղակի խոցեց տանկը։ Երբ որ այդ տանկերի շարասյունը կենտրոնական մասից փորձեց ճեղքել, Դավիթը առաջինից տանկը խոցեց։ Շարասյունը ամբողջ կանգնեցվեց, տանկային շարասյունը։ Չենք պատկերացնում ինչա կռիվը, բայց Դավիթն արդեն առաջին կես ժամվա ընթացքում տանկ էր խոցել։ Դա ընդամենը առաջին հաջողությունն էր։ Հետո Դավիթը ոչնչացրեց եւս մի քանի տանկ։ Նրա օրինակին հետևեցին հակատանկային վաշտի մյուս մարտիկները։ Հակառակորդի զրահատեխնիկան այն արագությամբ, այն հանգստությամբ էր խոցում, որ մտածում էր, թե գործ ունես երկարատև ծառայություն անցած բազմափոր զինվորականի հետ։ Պատերազմի ժամանակ հաճելի բան չի լինում, բայց այդ պահին հրճվանք ես ապրում, որ տեսնում ես քո ենթական ինչպես է գործում մարտի դաշտում եւ ոչնչացնում հակառակորդին։ Երեխեքը հապավ արդեն սենց բանի մեջ, որ Դավիթը առաջի տանկը խփել է շարասյունը կանգնել է, բնագիծը բացազատում են ու 3-4 հաշվարկի ուժերով ոչ տանկային շարասյունը ոչնչացնում, ոչ տանկային շարասյունը։ Եթե չեմ սխալվում, այդ օրը մոտ 19 տանկ են խփել։ Մտքերում նույնիսկ դաժե որոշ պահ հետ նահանջի միտք չի եղել։ Բոլորը մինչև վերջ նույնիսկ իրենց կյանքը զոհելով կռիվ են տվել թշնամու դեմ եւ չեն թողել որ թշնամին մուտք գործի մեր հայրենի հողի վրա։ Противник был отброшен, но затем день за днем новыми силами пытался пробить оборону армянских войск. И каждый раз на его пути вставали такие молодые армянские солдаты, как Давид Григорян. Շատ ծանր մարտեր մղեց, շատ ծանր։ Օրը 1-2 հարցակում էինք կասեցնում եւ ետ մղում։ Սեպտեմբերի 30-ն էր, որ հակառակորդը ձեռնարկեց լայնածավալ տանկային գրոհ, ու նշեմ, որ աշկյանգել ամբողջ մարտկոցը, որպես մեկ մարմին, մեկ բռունցք, ու հակառակորդը իր մաշկի վրա զգացել է այդ ամեն ինչը հաստատ, որ անհնար է, պետք չի գործ ունենալ այս տեսակ ստորաբաժանումների հետ։ Ես հնարավորություն եմ ունեցել մեկ խրամատնի մեջ լինել 2 Արցախի հերոսների հետ, որոնք ստացան այդ կոչումը միաժամանակ։ Միասին խոցել ենք տեխնիկաներ իրար օգնելով, քանի որ կային տեխնիկաներ, որոնք հնարավոր չէր մեկ հրթիռով խոցել, պետք էր օգնություն։ Այդ ժամանակ եւ Դավիթն էր ինձ օգնում խոցելու հակառակորդի տեխնիկան եւ ես էի օգնում Դավիթին։ Մեր երիտասարդ սերունդը աշխարհի ամենաուժեղ, ամենախելացի զինվորներն են։ Նրանք կռվել գիտեն։ Դավիթ Գրիգորյանը մարտնչում էր այնպես, որ նրա վարպետությունից զարմանում էին նույնիսկ փորձառու սպաները, ամուտ, դիպուկ եւ զարմանալիորեն անվրդով։ Նրա կրակից հակառակորդի ոչ մի տանկ չէր կարող թաքնվել։ Նա շատ հանգիստ էր եւ այդպես հանգիստ էլ խոցում էր տանկերը, ոչ մի այդպիսի ուրախության նոպաներ եւ ճիչեր չկային նրա մոտ։ Նա հանգիստ խոցում էր տանկը, հանգիստ վերցնում էր զենքը, տեղափոխվում էր եւ արդեն նոր դիրքից սկսում էր խոցել թշնամու նոր տանկեր։ Հպարտությամբ եմ խոսում Դավիթի մասին։ Իմ ամենասիրելի զինվորներից մեկը, ամենահամեստ։ Նրա ձայնը չէին լսում, բայց նրա մեջ, նրա աչքերում կռիվ տալու, պայքարելու բոցը երևում էր։ Արդեն երևի պատերազմի 7-րդ օրը համարյա այլ հակառակորդը վախենում էր զրահատեխնիկայով հարձակվել, որովհետև ինչ զրահատեխնիկա որ հայտնվեր, անմիջապես խոցվում էր կամ իր կամ մյուս երեխաների կողմից։ Մեր մարդկությունը ամբողջ հադրութի գնդի համար, ամբողջ զորքի համար կարծես դարձել էր թալիսման։ Երբ որ տեսնում եմ մեզ, բոլորի մոտ հույս էր արթնանում եւ նրանք ավելի վստահ էին իրենց վրա, որ կարող ենք հաղթել ու մենք հաղթելու ենք։ Всего лишь за неделю боев Давид Григорян сумел уничтожить 15 танков и одну боевую машину пехоты противника. Это был настоящий фантастический подвиг, результат которым могла бы гордиться целая противотанковая батарея. Ինքը շատ արեստավաշ խոցում էր այդ նշանակետերը մեկը մյուսի հետևից ու այդ տանկերը եկել արդեն հավաքվել էին իրար վրա, այդքան տանկ որ խոցվել էր, արդեն չէին կարողանում առաջ
շարժվել ու բացազատվել։ Ամեն մի մարդ չէր կարող նմանատիպ սխրանքներ գործել, բայց Դավիթի մասնագիտական տվյալները թույլ տվեց, որ Դավիթը կարողանա այդպիսի սխրագործություններ անել։ Ինքը չէր խոսում, բայց գործում էր։ Գործում էր հերոսությամբ, գործում էր շատ քաջի նման, արեստավար զինվորականի նման։ Հոկտեմբերի 4-ին Դավիթ Գրիգորյանին եւ Ֆագոտով կրակելու մյուս վարպետին Յուրա Ալավերդյանին կանչեցին շտաբ։ Այստեղ նրանց հետ կապվեց Արցախի նախագահը եւ հայտարարեց, որ անհավանական սխրանքների համար այդ պատանի մարտիկներին շնորհվել է Արցախի հերոսի կոչում եւ նրանք պարգևատրվել են ոսկե արծիվ շքանշանով։ Հոկտեմբերի 4-ին ինձ եւ Դավիթին տարան հրամանատարական դիտակետ, այնտեղ արդեն լսել էր Արայք Հարությունյանի ձայնը, նա շնորհում էր Արցախի հերոսի կոչումը եւ ոսկե արծիվ շքանշանները։ Ես եւ Դավիթը նույնպես արժանացանք այդ պատվին։ Ես նրանց հերոսներով էի անունները տալիս, անուններով չէի տալիս, հերոսներ, երկու հերոսներիս էլ հերոսներով էի դիմում, ասի ապրես հերոս ջան, շարունակի։ Однополчане и офицеры, и солдаты были невероятно счастливы этой наградой юных героев. Они гордились, что служат рядом с такими бойцами, как Давид Григорян. И эта его награда была наградой для них всех за их мужество, стойкость и отвагу. Ես աշխարհի ամենահպարտ մարդկանցից մեկն եմ։ Ունեմ զինվոր, որը հերոս է, ունեմ ընկեր, որը հերոս է։ Ես եւ Մարտկոցի տղաները միշտ կհիշենք ու կհպարտանանք, որ եղել ենք Արցախի պաշտպանները։ Շատ կուզենայինք այդ ուրախությունը կիսել Դավիթի հետ, ծնողների հետ, դպրոցի հետ։ Մենք կազմակերպել էինք միջոցառում եւ հավատում էինք, մեծ հավատով էինք սպասում, որ Դավիթը վերադառնալու է։ Հակառակորդը ուժերի հսկայական գերազանցություն ուներ։ Արցախցիների դիրքերը ենթարկվում էին թշնամու հրետանու, ավիացիայի եւ անօթաչուների կենտրոնացված հարվածներին։ Բայց հայ մարտիկները մարտնչում էին չխնայելով իրենց։ Այդ կռվում դարձյալ հրաշքներ էր գործում Դավիթ Գրիգորյանը։ Կոչումը ստանալուց հետո մենք գնացինք էլի առաջնագից եւ Դավիթը այնտեղ էլի շարունակեց խոցել տանկեր, տեխնիկաներ, ինչու՞ չէ նաեւ ինժեներական տեխնիկաներ հակառակորդի։ 20 օր եղել ենք նույն խրամատի մեջ, անընդհատ զրահատեխնիկաներ, տանկեր եւ այլ զրահատեխնիկաներ փորձում էին առաջանալ դեպի մեր ուղղությամբ, բայց տղաները իրար հերթ չտալով անընդհատ ուզում էին խփել այդ բոլորը։ Աճի ցախից տանկեր էր գալիս, Դավիթը հերթով կանգնեցնում էր տանկերի շարությունը, մնացած տղաները սկսում էին խոցել տանկերը եւ նրանք էլի հելնում փախնում էին տանկերի միջից։ Դավիթը իհարկե առաջիններից էր, ով վազում էր դեպի մեր հակատանկային համալիրը, որպեսզի խոցեր նշված տեխնիկան։ Կապ չուներ ինչ տեխնիկա էր, կլիներ ինժեներական տեխնիկա, տանկ, BMP, նույնիսկ TOS։ Կապ չուներ նրա համար, երբ որ ինքը лысում էր տեխնիկա, ինքը միանգամից վազում էր ուղղակի ու ինքը միշտ ուզացել էր, միշտ ուզում էր խփել։ Давид Григорян продолжал уничтожать вражескую бронетехнику. Его меткий выстрел поразил даже ТОС, тяжелую огнеметную систему противника. Так сражался юный герой Արցախը։ 15 տանկ եւ 1 զորատեխնիկ մեքենա խփելուց հետո շարունակել էր խփել։ Խփել էր շատ զենքեր, շատ տեխնիկաներ էր խփել։ Հադրութի ուղղությամբ խոցել է 8 տանկ, 7 BMP, 1 TOS եւ 3 ինժեներական տեխնիկա։ Դավիթը մի անգամ նկատել էր հակառակորդի տոսը, որից գրեթե բոլորը վախենում էին, որովհետև դա շատ վատ եւ վտանգավոր զենք է, որը հակառակորդը օգտագործում էր։ Դավիթը տեսնելով միանգամից ոչնչացրել էր այն, երբ որ մենք տեսել էինք, շատ էինք ուրախացել։ Թշնամին հարձակվում էր հսկայական ուժերով։ Արցախյան բանակը հարավում ստիպված էր նահանջել։ Ուժերը չէին բավարարում, բայց Դավիթի մարտկոցը պաշտպանության իր գծում թշնամուն այդպես էլ թույլ չտվեց ճեղքել անցնել եւ իր դիրքը թողեց միայն հրամանով։ Ու հոկտեմբերի վերջին տեղափոխվեց արևելք դեպի Մարտունի։ Ինձանից ին վերադասը հաշվարկ ուզեց, մեկ հաշվարկ, լավագույն մեկ հաշվարկ ուղարկենք Մարտունու շրջանի այդ նշված տարածքում շատ լավ բարձունք էր, որտեղից հաշտելից առաջ խաղացող այդ տանկային շարասյունները լավ երևում էին։ Երբ որ հակառակորդի տանկային գրոհները սկսեցին ավելի փոքր ինտենսիվություն ունենալ, արդեն համեմատաբար ավելի հեշտ դարձավ։ Ասենք 10-20-ի փոխարեն արդեն քիչ էին գալի 4-5, բայց
ինչ ծրացեխնիկա նորից գալիս էր, նորից ինքը շարունակեց հստակ կատարել իր խնդիրը, ոչնչացնելով նորից 3-4 ծրացեխնիկա. Противник огромными силами рвался к Мартуни, и вновь на пути врага встал Давид Григорян. В боях у Чартара он уничтожил 4 танка. И благодаря мужеству таких воинов, как Давид, враг был остановлен и отброшен. 3 օրվա ընթացքում, ինչ մնացինք այդտեղ այդ 2 օրվա ընթացքում, 2 օրն է մնաց, 2 օրվա ընթացքում խոցեց 4 տանկ, նույն այդ իրա բնագծից։ Ու հակառակորդը այդ տարածքում էլ ոչ մի գործողություն չէր կարողանում անել, նրա մենակ հետևակներ, որը որ մեր դիրքերից խոցում էր։ Նրանք խոցում են 3 տանկերը, 4 տանկերը կներեք, չեն թողնում, որպեսզի նրանք առաջ գան։ Դավիթը միջևս չի թողնում դիրքը։ Թշնամին այդպես էլ չկարողացավ մարտում հաղթել Սարդարապատցի հերոսին, բայց 2020 թվականի նոյեմբերի 2-ին թշնամու անօթաչուն տեղորոշեց նրա դիրքը։ Անօթաչուի հարվածից զոհվեց Դավիթ Գրիգորյանը, զոհվեց չհաղթված։ Ասում եմ, ինձ ոչ մի տեխնիկա չի մոտիկան։ Չեմ թողել ոչ մի թշնամի հանգարց մի քայլ առաջ գա։ Կանեմ ես, հնարավորինս կանեմ ամեն ինչ։ Հնարավորինս կանեմ ու արեց։ Դավիթս փրկեց շատ մարդու կյանքեր։ Փրկեց Ղարաբաղը։ Փրկեց հայ ժողովրդին։ Որպեսզի մեծ ցեղասպանություն տեղի չունենար։ Մարտունիում, երբ որ հակառակորդը տանկային գրոհ է էլի ձեռնարկել, 5 տանկով եկել են, 2-ը Դավիթը նորից ոչնչացրել է, ցավոք չհասցնելով դիրքը փոխել, արդեն հակառակորդի ԱԹՍ-ն խոցել է իրենց։ Չի թողել թեկուզ մեկ տանկ ներխուժի իր հայրենի հողից այս կողմ եւ իր կյանքի գնով էր պահել իր հողը։ Արցախի հերոս ավագ սերժանտ Դավիթ Գրիգորյան, պատանի, որի սրտում ոսկլտում էր հայրենիքի հանդեպ սերը եւ տեղ չուներ վախը։ Նա ընդմիշտ կմնա պատմության մեջ, որպես հինավուրց հայկական հողի մեծ մարտիկներից մեկը։ Ցավում եմ Դավիթից, ցավում եմ բոլոր հերոսներին, ցավում եմ բոլորը կռված ել եմ շեշտում կռված տղեկին, մահացած, փառք հավերժ իրաց։ Մեծ հպարտություն է ինձ համար Դավիթի նման զինվորին, Դավիթի նման ընկերին ճանաչելու։ Շատ հպարտ եմ, որ ունեցել եմ Դավիթի նման ազնիվ, պարզ ու համեստ ընկեր։ Դավիթի կատարած սխրագործությունը կմնա մեր սրտերում, մեր հուշերում, որովհետև նա ծնվել է Սարդարապատ գյուղում եւ նրան Սարդարապատցի Դավիթ էին ասում։ Շատ ուրախ ենք, որ ունեցել ենք Դավիթի պես հերոս մեր շարքերում, մեր կողքին եւ համոզված եմ, որ գալիք սերունդները դեռ շատ են խոսալու Դավիթի եւ Դավիթի հերոսությունների մասին։ Մակի պատիվ ա եղել իր հետ կռվել, մարտնչել անուն հայրենիքի։ Եվ եթե ունենք նման զինծառայողներ, ուրեմն անհնար է մեր ազգին հաղթել։ Ես հպարտ եմ, որ Դավիթը իմ ընկերն է, ես ծանոթ եմ եղել նրա հետ, ինչու՞ չէ նաև մենք ընկերներ ենք եղել, իրար հետ ենք խոցել տանկերը, եղել ենք նույն տեղում, եւ Դավիթը կմնա միշտ մեր հուշերի մեջ, միշտ մեր սրտում, ինչպես ասում են, նա ոչ թե մահացավ, այլ անմահացավ։ Հպարտ եմ, որ ունեցել եմ այդպիսի զինվոր։ Շնորհակալ եմ քեզ, Դավիթ։ Герой Арцаха Давид Григорян, отважный, искусный и самоотверженный воин, юный и талантливый сын Армении. Его ждало яркое будущее, но в тяжелый час он отдал свою жизнь в битве за родную землю и стал легендой. И обессмертил свое имя. И поэтому он герой.